are 53, the nays are 47, the nomination is confirmed. 53 կողմ 37 դեմ ձայների մեծամասնությամբ Ստիվեն Մնուչինի տեղնածությունը ԱՄՆ-ի սենատում հաստատվեց ֆինանսների նախարարի պաշտոնում։ Հաստատման լսումների ընթացքում դեմոկրատ սենատորները բարձրաձայնեցին այն բոլոր խնդիրների մասին, որոնք ցակել էին Կալիֆոռնիայի բանկում Մնուչինի ղեկավարության տարիներին։ 2008-2009 թվականներին Մնուչինի ղեկավարած բանկը հազարավոր սեփականատերերին զրկել էր սեփականության իրավունքից հիփոթեկային վարկերի պատճառով։ This is unfortunately what we see here today. Շատ ցավալի է տեսնել, թե ինչպես նախագահ Թրամփն առաջ է քաշում այն մարդու տեխնացությունը, ով ավելի շատ վնաս է բերել մարդկանց, քան օգուտ։ Դա անընդունելի է, հատկապես այս փուլում, երբ շատ ամերիկացիներ փորձում են վերականգնել իրենց ֆինանսական կորուստները եւ կերտել իրենց ամերիկյան երազանքը։ And find the pathway to their American dream. Սակայն հանրապետական սենատոր Օրին Հաչը, ով գլխավորում է սենատի ֆինանսական հարցերով հանձնաժողովը, հակազդեց դեմոկրատներին, նշելով, որ Մնուչինն ունի համապատասխան փորձառություն եւ որակավորում այդ պաշտոնի համար։ Հաստատումից կար ժամանական սպիտակ տանը տեղի ունեցավ Մնուչինի երթնակալության արարողությունը, որը գլխավորում էր փոխնախագահ Փենսը, ներկա էր նաեւ նախագահ Թրամփը։ Ստիվենը ֆինանսական լեգենդ է, ով ունի փայլուն կենսագրություն։ Ես հետևում եմ նրան երկար տարիներ, նա իմ երկար տարիների ընկերն է։ Ամեն ինչ, ինչին նա դիպչում է, վերածվում է ոսկու։ Մնուչինը հարկերի նվազեցման կողմնակից է, որը համապատասխանում է հանրապետականների օրակարգին, սակայն դեմ է դեմոկրատների մոտեցմանը։ Նա վարչակազմի վերջին տեխնացուն էր, ով ստացավ հաստատում սենատում։ Իր ասուլիսի ընթացքում Մնուչինը ընդգծել է, որ Ռուսաստանի նկատմամբ պատժամիջոցները պահպանվելու են։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։